Շարունակում ենք մեր հաղորդումը եւ մեծ սիրով ուզում ներկայացնել մեր հյուրին, որի հետ խոսելու ենք Արցախի մշակույթից ու ոչ միայն մշակույթից, առասարակ անդրադառնալու ենք Արցախ աշխարհին։ Երևանի պետական համալսարանի հայ արվեստի պատմության եւ տեսության ամբիոնի դասախոս, արվեստագիտության թեկնածու Սաթենիկ Չուգազյան։ Բարի լույս։ Բարի լույս Սաթենիկ, շատ հաճելի է որ մեր տաղավարում եք Արցախի մշակույթից ենք խոսելու ու Արցախի մշակույթի չափազանց հարուստ է, հա, թե գորգագործությունը, թե արծաթագործությունը, թե մանրանկարչությունը, մի խոսքով եկեք խոսենք ընդհանուր Արցախի մշակույթի զարգացման այսպես փուլերի մասին։ Այո։ Իրոք Արցախ աշխարհը եղել է շատ կարևոր կենտրոն, մշակութային կենտրոն, դեռևս հարկ է հիշել Տիգրան Մեծի օրոք ստեղծած Տիգրանակերտը, որը պեղումների շնորհիվ բացվեց։ Հետագայում տեսնում ենք, թե միջնադարում ինչպիսի մշակութային զարթոնք է տեղի ունենում։ Տեսնում ենք, որ այստեղ ստեղծվում են 50-ից ավել կարևոր կոթողներ, հուշարձաններ, որոնց թվում հատկապես կցանկանայի առանձնացնել Մարգարիտ, ճարտարապետության Մարգարիտ հանդիսացող Գանձասարը կամ եւ Թադեի վանքը իհարկե։ Գանձասարը շատ հետաքրքիր համադրություն է ճարտարապետության ու քանդակագործության։ Այնպիսի նուրբ քանդակի նմուշներ ենք այստեղ տեսնում, որը որ սքանչելի են պարզապես, այսինքն դժվար է պատկերացնել, որ մարդու ձեռք է դիպչել եւ այդպիսի իդեալական, այսպես ներդաշնակ ուրեմն նմուշներ է ստեղծել։ Գանձասարն ու Դադիվանքը այդ առումով առանձնանում են։ Այո, նրանք իրոք համարվում են հայկական ճարտարապետության լավագույն նմուշների շարքին են դասվում։ Դադիվանքը հետաքրքիր է նաեւ իր որմնանկարներով, որոնք եւս վերջին տարիներին Արազարյանի եւ իր իտալուհի ուրեմն գոլեգայի շնորհիվ բացվեցին եւ մենք տեսանք այնտեղ հոյակապ որմնանկարներ, սքանչելի, շատ նուրբ արված որմնանկարներ։ Տեսնում ենք այստեղ ամբողջ Արցախի տարածքում սփռված այդպես տարբեր հատվածներում տեղադրված խաչքարերի ընտիր նմուշներ։ Սաթենիկների այս պահին պարզապես կադրերը եկեք։ Սա արծաթագործության նմուշներից է, մեր արժեվ ահա խաչքարերից նմուշներ, որոնք որ իրոք այնքան նուրբ են արված եւ այս բոլոր ուրեմն կենտրոններում, բանկային համալիրներում մանրանկարչությունն էր զարգանում, որտեղ կային առանձին գրչատներ, որտեղ որ ստեղծում էին հոյակապ մանրանկարներ եւ այս նմուշները, այդ ձեռագրերը ինքնատիպ ոճ ունեին։ Շատ հետաքրքիր է մեր մանրանկարչությունը, արցախյան մանրանկարչությունը, որը որ առաջին հայացքից այդպես պարզ լուծումներով նրանք կարողանում էին ինքնատիպ նմուշներ ստեղծել, որ անմիջապես առանձնանում է նրանց ձեռագիրը, եղանակը եւ մենք տեսնում ենք, որ Արցախում զարգացել է նաեւ արծաթագործությունը, գորգարվեստը եւ հոյակապ հատնտիր նմուշներ են ստեղծվել, հատկապես արցախյան գորգերը, որոնք որ վիշապագորգերի տեսակից են զարգացել։ Մենք սա Գանձասարի դեպ քանդակներից է, տեսեք ինչքան նուրբ մանրահյուս աշխատանքներ են դրանք, հատնտիր օրինակներ եւ տեսնում ենք նաեւ հայուհիների պատկերները լուսանկարների շնորհիվ, որոնք գրում են հայկական տարազը, որը որ հարդարված էր արծաթե զարդերով, թե տղամարդու, թե կնոջ ուրեմն տարազային համալիրում շատ կարևոր տեղ ունեին գոտիները եւ տեսնում ենք հատկապես սևադե, սևացման տեխնիկան է, որը որ թուրքերը չէին հասկանում, երբ որ իրենց ձեռքն էր ընկել, մաքրում էին դա, այդ սևը մտածելով թե կեղտոտված է, բայց սևադը շատ յուրահատուկ ուրեմն գեղեցկություն է հաղորդում արծաթե գոտիներին մեր եւ տեսնում ենք որ հետագայում ավելի ուշ շրջանում նաեւ հայտնի էր մի արծաթագործ Գրիգոր Բադամյան ազգանով, վարպետ Բադամյանն էին ասում, նա նաև արծներ, էմալներ օգտագործում, համադրում եւ այդպիսի օրինակներ եւ պատմության թանգարանում կան եւ դաշույնների օրինակներ, նաև կահոկարասի եւ հետաքրքիր է որ մենք տեսնում ենք որ հայկական օրինակ վերադառնալով տարազի թեմային հայուհիները նաև քունքազարդեր ու տարբեր զարդերի հետաքրքիր զարդերի օրինակներ էին համադրում իրենց հագուստի հետ եւ շատ ճաշակով, շատ զուսպ ու գեղեցիկ։ Մենք Արցախում թանգարան ունենք։ Այո, մենք ունենք մատենադարան այնտեղ, գորգերի թանգարան կա եւ հոյակապ նմուշներ են։ Իդեպ մատենադարանի մասին խոսելիս պետք է նշեմ նաեւ այն հանգամանքը, որ Գանձասարում կա։ Այո, եւ հետաքրքիր է, որ մենք եւ Շուշիից ունենք ձեռագրեր ստեղծված, պահպանված 30-ից ավել ձեռագրեր Շուշիից են պահպանվել։ Ես ներողություն եմ խնդրում, դուք երկուսով ասացիք, ես չհասկացա, Գանձասարում ինչ ունենք։ Գանձասարում ունենք մատենադարանն է եղել, այո, եւ գրչատուն է եղել ժամանակին։ Այո։ Ու անցանտից հասցրեցի։ Եվ շատ հետաքրքիր է, որ այստեղ մեր իշխանները գալիս էին ու բերում էին Հայաստանի տարբեր հատվածներից, այդ թվում նաեւ Կիլիկիայից ձեռագրեր էին բերում այստեղ ու պահում էին Արցախում։ Համարվում էր ապահով վայր, որտեղ հոյակապ ձեռագրեր են պահվել եւ այդ դրանք էլ իրենց հերթին են ազդել մեր մանրանկարչության վրա եւ այդպես նոր արտահայտչալեզվի զարգացման վրա։ Սաթենիկ,
այնքան լավ եք ամեն բան ներկայացնում, նաև խոսենք գորգերի մասին, որ առաջին գրավոր տեղեկությունները տամեն դեպի 6-րդ դար անգամ 580-82 թվականներ։ Այո, մեր պատմիչները, նաև ինչու՞ չէ ճանապարհորդները բազմիցս անդրադարձել են հայկական գորգերին ու հատկապես նշվում է, որ դրանք բնական հումքից էին, ինչ սքանչելի օրինակներ էին, նաև պեղումներից են պահպանվել գորգերի տարբեր ուրեմն եւ գործիքների մասեր եւ հենց գորգերի այդպես հատվածներ եւ շատ իդեպ արցախյան գորգերի ուսումնասիրմամբ զբաղվել է Վահրամ Թաթիկյանը, որ առանձին մի աշխատություն է գրել արցախյան գորգերի մասին, սքանչելի հետազոտություն եւ տեսնում ենք, որ ընդհանրապես մեր գորգերը այստեղ մի փոքր կոդավորված լեզու գոյություն ունի։ Գորգերի աշխարհը շատ հետաքրքիր է, ամբողջը սիմվոլներով է, խորհրդանշաններով է եւ տատիկները, որոնք որ հյուսում էին, նրանք աղոթքներ էին ասում այդ գորգերի հյուսելիս եւ հավատում էին, որ դրանք պիտի պաշտպանեն իրենց ընտանիքի անդամներին ու նաեւ իբրև օժիտ էին հետագայում փոխանցվում։ Ու արցախյան գորգերի կարևորությունը հասկանում են ինչպես հայերը, այնպես էլ եվրոպացիները, որոնք որ ներկայացնում են թե իրենց ունեն թե մասնավոր հավաքածուներում, թե հատկապես թանգարաններում, բայց շատ հաճախ իհարկե դրանք չի նշվում իբրև հայկական։ Դա խնդիրներ։ Ես կարծում եմ, որ մենք կարողանանք չէ՞ տարբերել օրինակ հարևան Այո, դրանք հյուսելու տեխնիկա։ Թշնամի պետությունների հետ կապված։ Նրանք գրեթե չեն էլ հյուսել, այսինքն նրանք ավելի շատ ինչպես ընդունված են, նրանք ավելի շատ ինչպես մեր պատմությունն ու հուշարձաններն են փորձում յուրացնել, այնպես էլ մեր արվեստի նմուշներն են փորձում ներկայացնել իբրև ալբանական կամ անհեթեթությունների, ուրեմն ծայրահեղ անհեթեթություններ են ներկայացնում ու աղավաղում են մեր պատմությունը եւ մշակութային արժեքները փորձում են յուրացնել։ Անկամ ինչի մասին է խոսքը, եթե տեսնում ենք, որ նրանք ընդհանուր մինչեւ 19-րդ դարի վերջ տեսնում ենք, որ մինչև օրս էլ նրանք օգտվում են իրենց պալատները հարդարելու, իրենց ապարանքները հարդարելու համար օգտագործում են Այվազովսկու ստեղծագործությունները, իրենց լավագույն հյուրանոցները Ստամբուլում հենց օրինակ ստեղծվել են Պալյան ընտանիքի կողմից, որոնք եղել են պալատական ճարտարապետներ, Հոյակապ, Դոլմաբախչեն, Չրաղան ու մի շարք այլ կարևոր հուշարձաններ, որոնք հիմա նրանց ամենաանտիր օրինակներն են հանդիսանում, նրանք ստեղծվել են հայերի կողմից, եղել են հայտնի Մանասների ընտանիքը գեղանկարիչների, որոնք որ կրկին նկարել են սուլթանների։ Բայց ես վախենամ, որ դրա մասին մենակ մենք ենք խոսում։ Հակառակ կողմը դա այդպես չի ընկալում ու աշխարհի այլ ինֆորմացիա։ Եթե իրենք ավելի բարձր են գոռում պարզապես, մեր խնդիրը կարծում եմ դա է։ Մենք ավելի հանգիստ, խաղաղ, այո, բացի դրանից, այո, մեզ մոտ ատելությամբ չի այդ ամբողջը սերմանում, այսինքն փոքր տարիքից ադրբեջանցիների պարագայում մենք գիտենք, որ իրենք ինչպեսի ատելությամբ են երեխաներին մեծացնում, որը որ անընդունելի է եւ այդտեղ նրանց ուղեղը պարզապես ամբողջովին այնքան սուտ ինֆորմացիայով է լցված, մտածածին ինֆորմացիայով, որ իրականության հետ ոչ մի կապ չունի։ Ու մենք տեսնում ենք, որ նրանք մինչև օրս էլ ոչ մի արվեստի այդպես հոյակապ նմուշներ, որոնք որ մեր մշակույթին է բնորոշ, նրանք չունեն։ Ու եվրոպացիները գիտեն իհարկե, այսինքն անգամ խոսվում է Արևմտյան Հայաստանում մեր հոյակապ նմուշները, որոնք որ գտնում են Անիում, Վանում, նրանք ոչ միտեղ ոչ մի ցուցանակի վրա, ես ինքս անձամբ տեսել եմ, երբևէ ոչ միտեղ նշված չի հայի առկայությունը։ Բագրատունների պարագայում նշվում է իբրև բագրատիդներ ու երբեմն ինչ որ հիշատակություն կա վրացականի հետ, բայց հայի ներկայության մասին ոչ մի նշում չկա։ Սաթենիկ ինձ մոտ այսպես անձնական, հա, դիտարկում է, որ դիտավորյալ նպատակաուղղված քրիստոնեական հուշարձանների քանդման նպատակով են իրենք։ Եվ մենք դա տեսնում ենք իրոք, տեսնում ենք եւ Այա Սոֆիայի պարագայում Սուրբ Սոֆիայի Կոստանդնուպոլսի, որի գմբեթն էլ ճարտարապետն է մեր իդեպ կառուցել։ Տեսնում ենք նաեւ Խորայի բյուզանդական հոյակապ նմուշը, որը որ հենց երեք ես տեսա, թե ինչպես է նրանք այսպես քողարկող մեխանիզմ են ստեղծել, սպիտակ քողարկող մեխանիզմ, որը գալիս է եւ խճանկարներն ու որմնանկարները ծածկում է։ Արդեն համացանցում դրված է եւ այսօր տեսա, որ հայտնի ռուս բյուզանդագետները արդեն նրանք սկզբից էլ էին ձայն բարձրացնում, իսկ այսօր ել ավելի բարգացած ուրեմն արտահայտվեցին այդ արդիվ, բայց իհարկե ձայն բարբառո անապատում, այսինքն ոչ մի տեղ չի ազդում ու քրիստոնեական եւ գիտակցությունն է կարծես այսպես թույլատրել, չգիտեմ, ամեն դեպքում մենք պետք է կարծում եմ սա այսպես ամբողջ քրիստոնեական աշխարհի համար պիտի զարթնացնող, արթնացնող մի զանգ լինի, նրանց թափեցնի, այո, որովհետև իրականում վերանումը արդեն գնալով մենք գալիս ենք դեպի հավատքի բախման, այսինքն դեպի դա շատ վտանգավոր հետևանքներ կունենա։ Իհարկե արտաքին կռիվը թշնամու հետ հիմա առաջնային է շատ կարևոր բոլոր հարթակներում, սկսած իհարկե առաջնագծից, վերջացրած մշակույթով, կրոնով եւ իհարկե նաեւ համացանցում տեղ ունեցող
տարբեր պայքարներով իդեպ որոնց շատ ակտիվ մասնակցում եք նաև դուք։ Բայց հիմա խոսենք ներքին այդ պայքարի մասին, որը մեզ սպասվում է առաջիկայում։ Խոսքս մշակույթի մասին է իհարկե, նաև երաժշտական առումով։ Ինչ շատ զայրացնում է, որ այս օրերին մեր քաջ զինվորների այսպես լուսանկարները, տեսանյութերը օգտագործում են մուղամ հիշեցնող երգերի ներքո։ Այսինքն արդյոք մենք ռազմահայրենասիրական իրական երգեր քիչ ունենք կամ ինչպես մաքրել, հա, այդ կեղտից։ Իրականում մենք ունենք գոյակապ երգեր եւ ես լիովին համաձայն եմ այդ մուղամի արկայությունը, որ մենք պիտի բացառենք, սա մեզ համար էլ պիտի իրոք շարժառիթ լինի, որ վերջնականապես ազատվենք։ Այսպեսի մի արտահայտություն կա, մենք համաշխարհային արվեստին, ընդհանրապես երաժշտության տվել ենք Արամ Խաչատրյանի նման մեծություն, իսկ մենք դնում ենք ոչ մի բան չունեմ Արամ Ասատրյանի ու մնացած այդ ոճում ուրեմն ստեղծագործող արվեստագետների հանդեպ, բայց դնում ենք այդ ռաբիզ մուղամի երաժշտությունը, որը բնավ մեր ժողովրդին երբևէ բնորոշ չի եղել։ Ու դա մենք պիտի ուղղակի հասկանանք մեկընդմեջտ ու այսպես հրաժարվենք պարզապես դրանից, որովհետև ունենք հայրենասիրական շատ լավ երգեր եւ կարծում եմ հիմա շատ լավ առիթ է, որպեսզի մեր երաժիշտներն էլ նաեւ համախմբեն եւ ստեղծեն նոր երգեր այսօրին համապատասխան, այսօրվա մտածելակերպով եւ այսօրվա ուրեմն շարժառիթներով։ Ես ողջունում եմ բոլոր այն երգերը, բոլոր այն տեսահոլովակները, որոնք ստեղծվում են այս օրերին, իսկապես դրանք ոգևորող են, բայց շատ հաճախ հանդիպում են անգամ այս օրերին ստեղծված, երբ այդքան մեծ է ատելությունը թշնամիների նկատմամբ երկու կողմից, միևնույն է օգտագործում ենք Եվ իրականում որն շատ վատ հետևանքներ է բերում, որ մենք նույն թշնամուն տալիս ենք տեղիք խոսելու առիթ, որ իբրև մենք նրանց երաժշտություն, մշակույթ ենք վերցնում, ով հայերը ումից 100 տարի պատմություն չունեցող ինչ-որ մի հատ ցեղատեսակից։ Այսինքն միևնույն է, ավելի զգոն որ ուստափ լինենք, Արամ Խաչատրյանից էի խոսում, ասք, որը որ կարող է այդպիսի դասական մեծություն ստեղծել։ Ու նաև կոմիտասը ինչու՞ չէ, այսինքն այս օրերին ընդհանրապես երգի ու պարի նշանակությունը ինչու՞մն է կարևոր, ինչի ենք տեսնում մենք մեր զինվորները պարբերաբար երգում են ու պարում են, որովհետև դա բարձրացնում է մարտական ոգին, դա միասնություն է տալիս նրանց եւ հատկապես այդ պարերի, հայկական պարերի, ռազմական պարերի, Յարխուշտայի, Քոչարի դաշույններով այդ պարերի մեջ դրանց տարածման ու ընդհանրապես ժողովրդի մեջ դրանց ավելի հասանելի դարձնելու գործում իհարկե անգնահատելի է Գագիկ Գինոսյանի գործունեությունը, ով բոլորին սովորացրեց պարզապես եւ երեխաները դպրոցներում սկսեցին սովորել եւ բանակում նաեւ կարծեմ արդեն անցնում են այդ դասընթացը ունեն։ Այսինքն դա իրոք բարձրացնում է ոգին եւ կարծեմ պատմաբան էր, ռազմական պատմաբան ռուս, ով նշել էր, որ երկող բանակը անպարտելի է։ Իսկ մենք գիտենք, որ մեր ռազմական գործիչները, մեր զորավարները հնուց ի վեր, դեռևս Բյուզանդիայում նաեւ միշտ եղել են լավագույն զորավարները։ Միշտ լավագույնն են եղել ու հետագայում նաև դարձել են հենց նույն Բյուզանդիայում դարձել են կայսր, հեղափոխություն են արել եւ դարձել են կայսր, այնքան նրանք հմուտ են եղել այդ գործում եւ ես վստահ եմ, որ ներկայումս էլ մեր բանակը ինչքան ուժեղ է եւ զորավոր է ու մենք տեսնում ենք դրա արդյունքը եւ պետք է վստահենք մեր բանակին եւ սատար լինենք, ամեն հնարավոր ձևով օգնենք ու ինքներս էլ մարտիկների տեսքով այստեղ պայքարենք։ Քանի որ խոսում ենք պարերից, պարերի հիմնական մեծ մասը եթե ուշադիր լինենք, ամեն ինչ կապված է մեկը մյուսով։ Այո, կողքով։ Եթե մենք պարում ենք, չգիտեմ, Քոչարի, Մշոխր, հա, կամ չգիտեմ, Մայորկե, դա Յարխուշտա, թեկուզ Յարխուշտան ավելի տենց մարտական եւ բան։ Բայց հիմնականում բարերի ժողովրդական բարերի մեջ հիմնականում բարերը կապված են մեկս մեկ կողքը կողքի, ձեռքերը ամուր բռնեց։ Այսինքն միասնականության մեջ է այդ բարերի ուժը, իմաստը, որը որ նաև այս օրերի մեջքի հայը միշտ կհաղթի։ Ինչ կուզեմ ասել, հա, կուզեմ ասել, որ վերջի այս օրերին մի քիչ նկատելի է, վստահ եմ թե սոցցանցերում արդեն ընկերներից էլ լսելով, նաև քաղաքում լսում ես ինչեր են խոսում, մի քիչ պանիկա կա, մի քիչ խուճապ կա մեր մեջ, որ գնալով ինչ որ հաջողվում է ամեն դեպս թշնամուն այդ խուճապը մտցնել մեր ազգի մեջ, որ դիրքերում սենս չի ինենցա, բոլորը ինչ-որ հակասող, մեզ ընդամենը այնքան շատ խնդիրներ կան, որոնց որ մենք կանդրադառնանք հաղթանակից հետո, շտկելով հատ առ հատ գնանք առաջ, բայց հաղթանակից հետո։ Այս րոպեներին, այս օրերին մեզ պետք է ընդամենը ոնց որ մեր ազգագրական պարերն են միասնական լինենք, դրա մեջ է մեր ամբողջ ուժը, կքննադատենք, կբողոքենք, կկռվենք հետո։
Հիմա լինենք միասնական։ Հիմա պետք է լինենք միասնական եւ հատկապես եթե նայենք պատմության ընթացքում, պատմությունը միշտ կրկնվում է ու պատմության ընթացքում մենք բարբերաբար բախվել ենք այս խնդրին, միշտ Հայաստանը թաթերաբեմ է եղել այլ ժողովուրդների համար, բայց մենք ունենք հիմա մի առավելություն մնացած բոլոր ժամանակների հանդեպ։ Մենք ունենք հզոր սփյուռք, որը որ իմ ծանոթներից մեկը այդպես շատ հետաքրքիր զուգահեռ անցկացրեց, նրանք մեր թաքնված միջուկային զենքն են, որոնք որ պարբերաբար պայթում է տարբեր հատվածներում, եւ մենք պիտի իրոք կարողանանք օգտագործել այդ զենքը, եւ մեր այսքան միասնական հայությունը երբևէ չի եղել։ Ու սա իրոք անգնահատելի ու ամեն մեկը փորձում է իր ուժերի ներածի չափով օգնել եւ վստահ եմ որ մենք հաջողելու ենք։ Այսինքն պիտի պարզապես միասնական լինենք։ Երբ որ մենք միասնական ենք, հայը անպարտելի է։ Մնացած ժամանակ եթե մեզ փորձեն պարակտեն, առանց փամփուշտ անգամ սպանեն մեզ, այսինքն մենք Հայաստանում նստած, մեզ հոգեբանորեն ճնշում են եւ սպանում են։ Մենք պետք է այնքան զորեղ լինենք, որ դա գիտակցենք եւ թույլ չտանք դա մեզ։ 91-94 թվականներին նույնպես Արցախյան պատերազմը թողեց իր խորը վերքը երկրի նաև ճարտարապետության մշակույթի վրա, բայց սիրելի հեռուստադիտողներ, Արցախի տարածքները կոչվել են, կոչվում են ու կոչվելու են ճարտարապետության գանձարան բաց երկնքի տակ։ Շնորհակալություն Սաթենիկ, որ օրս սկսեցիք մեզ հետ, լսենք երաժշտություն եւ մոտենանք ավարտին։